Կարծում եմ ներասույթ յուրին ներկայացնելու անհրաժեշտություն չկա, քանի որ նա ամենաճանաչված ռեժիսորն է կորեական։ Ավելի աշխարհում շատերը, որ շատ քիչ բան գիտեին Կորեայի մասին, հենց շնորհիվ Կիմ Կի-դուկի ֆիլմերի իրենց պատկերացումն են կազմել ոչ միայն կորեական կինոարվեստի, բազմապես արվեստի, այլև կորեական կենցաղի, միստուկացի և մենտալիտետի մասին կորեական։ Շատ հաճախ նրան մեղադրում են դաժանության մեջ, նրա ֆիլմերը համարելով, որ դա էլ է մտնում կորեական մենտալիտետի մեջ։ Բայց, ինչպես ինքը ռեժիսորն է ասում, այդ դաժանության ետևում իր նուրբ սիրտն է և սերը մարդկանց հանդեպ, որպեսզի դաժանություն այլևս չլինի։ Կիմ Կի-դուկը ամենաբեղմնավոր ռեժիսորներից է, 1999 թվականից սկսած նա նկարահանել է 20 ֆիլմ և գրեթե բոլոր ֆիլմերը եղել են հեղինակավոր միջազգային փառատոներում։ Ավելին, նա յուրահատուկ ռեկորդի հեղինակ է, երբ 2004 թվականին նրա երկու ֆիլմը եղան տարբեր խոշոր փառատոներում։ Մեկը Բերլինի փառատոնում շահեց լավագույն ռեժիսուրայի համար մրցանակ, մյուսը նույն տարի Աշնանը Վենետիկում շահեց էլի ռեժիսուրայի համար մրցանակ։ Այն ֆիլմը, որով մենք այսօր բաց ենք Կիմ Կի-դուկի ռետրոսպեկտիվը, Պիետա ֆիլմը, նույնպես 2 տարի առաջ Վենետիկում շահեց ոսկե արյուծը, գլխավոր մրցանակը Վենետիկում։ Ու այս փոքր նախաբանից հետո, որպեսզի շատ չերկարացնեմ, խոսքը տամ ռեժիսորին, հետո անցնենք ձեր հարցերին։ 예, 안녕하세요. 한국에서 온 김기덕 영화 감독입니다. Բարև ձեզ, կորեացի Կիմ անունով կինոռեժիսոր 이렇게 예레반 영화제를 통해서 아르메니아를 알게 되고 이렇게 아르메니아에서 제 영화에 대해서 이렇게 관심을 가져주시는 이렇게 기자분들께 깊이 감사를 드립니다. Ստացվեց, որ եկել եմ Հայաստան և ներկայացնում իմ ֆիլմերը և իմանալով արդեն, որ Հայաստանում իմ ֆիլմերը շատերը դիտում են և հետաքրքրություն նույնպես ունեն իմ ֆիլմերից, հետաքրքրված են իմ ֆիլմերով, այդպես պատճառով ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել ձեր բոլորին։ 제가 아르메니아에 대해서 많이 몰랐는데 여기 오기 전에 이제 인터넷을 통해서 조금 이렇게 아르메니아 역사와 그다음에 그 사람들을 좀 공부를 했고요. 또 와서는 어제 아침하고 오늘 아침에 3시간씩 이렇게 아르메니아 예레반의 주변의 여러 곳을 걸어서 이렇게 많이 봤습니다. Մինչ գալես երբեք չեմ իմացել ինչ որևէ բան Հայաստանի մասին, բայց մինչ գալես ինտերնետով կարդացել եմ Հայաստանի մասին եւ պատմության մասին, նույնիսկ մարդկանց մասին։ Եվ եկել եմ Հայաստան եւ 3 ու այսօր առավոտյան 3 ժամ քայլել եմ Երևանում։ 예레반의 여러 곳을 이렇게 구경하면서 오늘은 저기 시장 쪽에 많이 가난한 사람들 동네를 갔습니다. 어제는 이쪽에 여기 공원 쪽에 갔는데 이 예레반의 모습이 한국의 모습하고 많이 이렇게 비슷한 것을 느꼈습니다.
Այսօր քայլել եմ շուկայի կողմերով եւ տեսել եմ, որ նաեւ աղքատ մարդիկ կան, աղքատ շրջապատ է տեսել Երևանի։ Երեք քայլել է կասկադով եւ նայելով Երևանը նա համեմատություն անցկացնում Կորեայի հետ եւ ասում է, որ պատկերները շատ նման են Հայաստանի եւ Կորեայի։ 앞으로도 더 많이 아르마니아에 대해서 또 공부하고 배우겠습니다. Եվ այսօրվանից սկսած կկարդամ եւ կսովորեմ Հայաստանի մասին շատ բաներ։ Անցնենք հարցերի։ Yes. Սամետրի կինովի ու ձանամակրության։ Ես այդպիսի վարկած եմ ասել ինտերնետում, որ դուք առաջին անգամ կինո տեսել եք 32 տարեկանում։ Արդյոք դա ճիշտ է թե ոչ 예, Դա ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Եվ ըստ ոնց փոխվեց ձեր կյանքը, այսինքն մինչև բավականին 60 տարեկում եք տեսել կինո առաջին անգամ, իսկ ոնց կարող ենք ասել կյանքը մինչ կինո, մինչ բացահայտել եք կինոաշխարհը եւ դրանից հետո։ 영화를 보기 전에는 저는 이제 많은 그 일을 했습니다. 공장에서 자동차를 이렇게 고치는 일, 그리고 기계를 만드는 어떤 그런, 제가 오늘 아침에 갔던 저기 저쪽 동네 그 어떤 공장지대 같은 데서 저는 일을 하고 있었는데 90년도에 제가 프랑스에 가서 영화를 처음 봤습니다. 그 영화가 하나는 양들의 침묵, 하나는 뽕네프의 연인들. 이 두 영화를 제가 32살 때 보고 굉장히 충격을 받았습니다. Մինչ ֆիլմ դիտելը, այսինքն ներկայացում է իր կյանքը, որ զբաղվել է մեքենաները սարքելով, աշխատել է փոքրուց, իսկ 90 թվականին երբ տեսավ երկու ֆիլմ հանրահայտ, որոնցից մեկը դա Մաուչենի ֆիլմն է, իր մեծ ազդեցություն թողեց եւ այդ օրվանից սկսեց հետաքրքրվել ֆիլմերով։ 그때 그 프랑스에 가서 제가 한국에서 느끼지 못했던 어떤 자유로움, 그리고 영화는 아무나 할 수 있다. 누구나 영화를 할 수 있다는 것을 깨달았고 그때부터 시나리오를 쓰고 이제 영화 감독이 됐습니다. Եվ մեկնեցի Ֆրանսիա, այնտեղ եւ դիտեցի ֆիլմերը եւ նաեւ սկսեցի սովորել կինոռեժիսուրը։ Այդ ժամանակ հասկացա, որ ամեն մեկը կարող է ֆիլմ սարքել, ամեն մեկը կարող է ֆիլմ նկարահանել եւ ազատությունը տեսա ֆիլմին եւ այդ օրվանից սկսեց սցենարներ գրել եւ աշխատել կինո պատրաստելու համար։ 저는 물론 아르메니아도 그런 분들이 많이 있겠지만 한국에는 예전에는 모두가 학교를 가지 못했어요. 학교 가는 사람들은 많지 않았고 반 정도는 50%는 학교를 가지고 나머지 50%는 공장에 가서 일을 해야 되는 그런 어떤 상황이었어요. 제가 어릴 때는. 저는 이제 공장에 가서 일을 하는 그런 삶을 제가 30 정도까지 그렇게 공장에서 일을 하면서 살았습니다. Նա ասում, որ Կորեայում ժամանակին այն ժամանակ 50%-ը կարողացել են հաճախել դպրոց, 50%-ը ոչ, այսինքն բարդ է եղել հաճախել դպրոց, եւ նա այն մարդկանց թվին է ասում, որ չի հաճախել դպրոց, եւ մինչեւ 30 տարեկանը աշխատել է, ինչպես արդեն նշեցինք, եւ աշխատել է ծանր գումար պատրաստելու համար, իսկ 30 տարեկանից հետո արդեն ասում որ դիտել է ֆիլմերը եւ սկսել է զբաղվել ամենից։ 공장에서 일을 한다는 것은 저에게는 학교를 다닌 것하고 똑같다고 저는 생각을 했습니다. 왜냐하면
공장에서 일을 해도 거기에서 학교에서 배우는 것과 똑같은 경험을 실제 그 기계를 통해서 할 수 있고 그 여러 가지 공장의 어떤 그런 시스템도 인생하고 똑같다고 저는 생각을 했습니다. 그래서 저는 그런 어떤 생활들이 그 당시는 힘들었지만 생각을 해보니까 영화 감독이 되는데 가장 중요한 학교였다고 생각이 듭니다. 이제 대학에 보면. Նա չի առանձնացնում այն, որ չի հաճախել դպրոց, այսինքն աշխատել է գործարանում եւ աշխատելով նա սովորել է շատ բաներ, որոնք դպրոցում չեն սովորում եւ իր համար նա չի կարևորում դպրոց գնալ այդքան շատ, քանի որ գործարանում աշխատելու ընթացքում նա շատ բաներ է սովորել եւ մեծ փորձ է ձեռք բերել այնտեղ։ 제가 이제 그렇게 공장이 학교라고 말할 수 있는 것은 여러분들이 제 영화를 이제 보셨을 거 아니에요? 보셨다면 제 영화가 기존의 헐리우드 영화 그리고 기존의 한국의 다른 영화들하고 제 영화는 많이 어떤 다른 영화잖아요. 그것이 저는 저희 어린 시절 그런 어떤 삶을 통해서 지금 이런 조금 남들하고 다른 디렉터들하고 다른 영화를 만들 수 있는 그런 것이 저는 거기에서 많이 배웠다고 생각합니다. Եթե չեք տեսել իմ ֆիլմերը, կտեսնեք եւ նրանք առանձնանում են, բավական առանձնանում են հոլիվուդյան ֆիլմերից եւ այլ կորեական ֆիլմերից, քանի որ իր ֆիլմերում նա փորձել է ներկայացնել այն, ինչ նա ապրել է եւ այն, ինչ իրականում տեղի ունենում կորեական կյանքում։ 그러나 학교가 필요 없다는 뜻은 아닙니다. Եվ այդ իսկ պատճառով չգնալ դպրոց կարելի է։ Ձեր ֆիլմերում հատկապես գարուն, ամառ, աշուն, ձմեռ եւ նորից գարուն ֆիլմում այն ճշմարտությունն է մատուցվում, որ մարդուն վերադառնում են, կյանքը փոխհատուցում է մարդուն իր արարքների համար եւ որպես կանոն ցավի վատ արարքի դիմաց ցավը փոխհատուցում։ Իսկ լավ արարքները, աստվածահաճո արարքները ձեզ փոխհատուցվում են կյանքում։ 제 영화 스프링 썸머 팔 윈터 앤드 스프링이라는 그 영화는 저에게는 그 인생, 삶, 라이프에 대한 영화입니다. 그러니까 많은 사람들이 종교, 불교에 대한 영화로 볼 수도 있지만 저 개인적으로는 인생, 삶, 거기에 대한 영화를 만들고 싶었고 그것이 봄, 여름, 가을, 겨울을 만든 이유입니다. 그러니까 봄, 여름, 가을, 겨울에는 나쁜 것도 좋은 것도 전 없다고 생각합니다. 봄, 여름, 가을, 겨울 그냥 우리가 살아가면서 우리가 변하는 다양한 모습을 저는 영화 통해서 보여주고 싶었고 그것이 나쁜 일을 통해서 벌을 받거나 좋은 일을 한다고 어떤 그 복을 받는 뭐 그런 의미보다는 우리의 인생은 이렇게 계절이 봄, 여름, 가을, 겨울이 변하는 것처럼 우리의 마음은 계속 이런 어떤 변화를 통해서 이 죽을 때까지 살아가는 그런 어떤 자연을 이렇게 비교한 자연을 우리의 삶하고 이렇게 비교해서 보여준 그런 영화라서 거기에는 좋고 나쁘고 이 모든 것도 인생이다 이런 얘기를 하고 싶었습니다. Նա այդ ֆիլմում չի փորձել արտահայտել ինչպես նշեցիք, որ վատ արարքը պատժում է եւ լավը ինչ-որ մի բան տալիս է, դրան նա այդ բացատրում է ուրիշ ձևով, ասում է, քանի որ այնտեղ գարուն, ամառ, աշուն, ձմեռ տարվա եղանակներն են, ինչպես տարվա եղանակներն են իրար փոփոխում, այնպես էլ կյանքն է մարդու փոփոխում եւ ապրում է կյանքը, դա ուղղակի մարդկային կյանք է նա փորձել այդտեղ ցույց տալ, թե ինչպես է իրականում մարդու կյանքը տեղի ունենում եւ իր համար ուղղակի դա շատ ավելի կարեւոր է, քան թե ինչպես դուք նշեցիք, բայց իր կարծիքով լավ գործերը նույնպես փոխհատուցվեն լավ բաներով։
next time. Next time. Thank you. Ես կուզեի իմանալ, նախ շնորհավորում ենք, որ վերջապես Արիթ ընձեռվեց ես մոտիկից տեսնել, շփվել, արդեն 2 օր է տեսեց շփում եք։ Կուզեի իմանալ Ոսկե Ծիրան փառատոնի մասին ինչ կարծիք ունեք եւ հայկական Չէ, մինչև այդ ինքը ասեց, որ հետաքրքրվել եմ, իմացել եմ եւ ինքը մեր մրցանակին արժանացել։ Այդպես որ կուզեի կարծիք իմանալ։ Նորից կկրկնեք հարցը։ Ոսկե Ծիրան փառատոնի մասին ինչ գիտի, ինչ կարծիք ունեք։ 일단 저는 이 영화제가 이제 처음 왔습니다. 처음 왔는데 이 영화제의 프로그래머 그리고 어드바이저 크리틱인 피터 씨 또 이제 한국의 부산 영화제에 많이 와서 이 영화제를 소개해 줬습니다. 그리고 이 영화제가 갖는 어떤 의미 이런 것도 많이 설명을 해줬는데 제가 생각하기에는 지금 굉장히 좋은 영화제라고 생각합니다. 왜냐하면 지금 차이나 디렉터 지아 장석 그리고 이스라엘 디렉터 아모치 따이 이런 정말 좋은 감독들의 프로그램을 이렇게 보여주고 있고 또 요번에 그 셀렉션된 뮤테이션 필름들이 제가 볼 때는 모두 훌륭한 영화들이라고 생각합니다. 그리고 요번에 그 세르게이 카라자모프 감독님의 어떤 그 영화를 또 요번에 그 메인으로 이렇게 보여주는 이런 것들은 저한테선 정말 지금 중요한 영화제가 돼야 될 역할을 지금 하고 있어서 저는 일단 좋다고 생각합니다. Ժամանակին չէր իմանում Ոսկե Ծիրանի մասին, բայց հետո արտասահմանում հանդիպելով նաև Պիտեր վան Բուերին, Պիտեր վան Բուերը նրան ներկայացրել է Ոսկե Ծիրանը և լսել է շատ և ստացվեց այնպես, որ եկավ, մտածավ, թե ինչպիսի աշխարհահռչակ կինոռեժիսորներ են այստեղ, նրանք ֆիլմեր են ներկայացնում և երեք նույնպես տեսավ Փարաջանովի ֆիլմը, որ այդպես գեղեցիկ պատրաստել էին և արդեն կարծիք եք ասում, որ այս Ոսկե Ծիրան փառատոնը շատ մեծ կարևորություն ունի թե մեր երկրի համար, թե կինոռեժիսորների համար։ 가장 특히 좋은 거는 제 영화를 6편이나 보여준다는 것이 저는 이 영화제가 훌륭한 이유라고 생각합니다. Եվ ամենա երևի զգացմունքային այն է, որ իր 6 ֆիլմերը կցուցադրվեն այստեղ։ Շատ հաճելի է, որ Երևանում է և այս պահին անձամբ հնարավորություն ունեմ ուղղելու իրեն այն հարցերը, որոնք առաջանում են ամեն անգամ իր ֆիլմերը նայելուց հետո։ Դա այն հարցն է, որը նույն հարցն է։ Այսինքն այն բանին, երբ որ հերոսը թվում է գտել այդ կյանքում այն լուսավոր կետը, որ իրեն վերափոխում է և այդ կետից կարճելու հնարավորություն ունի և հետագան շարունակի այլ կետ, հենց այդ լուսավոր կետը իրեն տանում է դեպի հատակ։ Այսինքն այդ զգացողությունը կա և քրակադիր ֆիլմում, և կղզի ֆիլմում, և նաև կետաֆերմում իհարկե պետային հատակը ջուրը չի, երկու ֆիլմերում այդպես է ուղղակի տանում է ջրի հատակը, բայց միևնույն է տանում է դեպի ներքև։ Իհարկե դա կարելի է փիլիսոփայական տարբեր բացատրություններ գտնել, յուրաքանչյուր հանդիսատես իր բացատրությունը գտնում է, բայց ամեն դեպքում իր մեկնաբանությունը շատ հետաքրքիր է, որտեղ իսկապես բոլոր ֆիլմերից հետո այդ մեծ հարցականը մնում է։ 이렇게 제 영화들은 대부분 해피엔딩도 없고 그러니까 행복하게 끝나지도 않고 또 반대로 어떤 불행하게 끝나지도 않는 그런 어떤 구조를 가지고 있거든요. 그러니까 아까 이제 스프링 서머 파리에서 스프링을 제가 설명할 때 인생은 나쁜 것도 좋은 것도 없다고 말씀한 것처럼 제 영화에는
선도 악도 없고 좋은 사람도 나쁜 사람도 저는 없다고 생각을 기본적으로 하고 있습니다. 그것이 제 영화 전체에 이제 항상 그런 느낌이 있는데 그것은 제가 인생을 살아보니까 제가 느껴지는 것이 우리는 어떤 상황에서 사람이 어떤 그 좋은 모습, 나쁜 모습을 이렇게 보여주는 것 같다는 생각을 했습니다. 그래서 저는 제 영화는 적어도 사람에 대해서 나쁘다, 좋다 그렇게 저는 불행이다, 불행하지 않다, 불행하다 이런 식으로 두 개로 나누고 싶진 않아서 항상 영화에서 그런 것은 이렇게 조금 그렇게 하는 것 같습니다. Ինչպես նշեց իր ֆիլմերում, Կարոն անառաջնություն ակտիվին կարոն ֆիլմում, չկա ոչ լավ կողմ, ոչ վատ կողմ, և իր բոլոր ֆիլմերն չունեն happy ending, այսինքն ուրախավար, նրանք կան և վատ կողմեր և լավ կողմեր, իսկ իր ֆիլմերում նա չի ուզում ուղղակի առանձնացնի լավն ու վատը, այսինքն կյանքում կա և լավ կողմերը և վատ կողմերը, մարդը ապրում է և լավ և վատ, կարող է նաև ցույց տալ ինչ-որ ընթացքում իր լավ կողմը, լավ մարդկային կողմը, արժեքը և վատ մարդկային արժեքը։ Կյանքը ապրելով նա զգացել է ինչպիսին է իրական կյանքը և փորձել է այդ արտահայտել իր ֆիլմերում։ Այսինքն happy ending չկա։ 그리고 저는 제 영화의 그 특징 하나가 이렇게 말이 없다는 다이아로그, 이렇게 보이스가 없는 영화가 굉장히 많습니다. 배드가이, 디 아일, 엠티 하우스, 그리고 메디우스 이런 영화들은 다 이렇게 그 언어가 없는 그런 영화들을 제가 많이 만들었는데 그것 역시도 저는 그 언어라는 것이 오히려 그 많은 거짓말을 하게 하는 그런 구조를 가지고 있다고 생각해서 제 영화는 말이 없는 영화들이 많습니다. Եվ նաև ունի իր ֆիլմերում նշեց 4 ֆիլմ, «Վատ տղա», «Կղզի», «Մեբիուսը» և «Դատարկ տունը»։ Այդ ֆիլմերում այդքան շատ դիալոգներ չկան, հատկապես «Մեբիուսը» առանց դիալոգների ֆիլմ է, առանց խոսքի ֆիլմ է։ Ինչպես նա որոշեց այդպիսի ֆիլմ պատրաստել, քանի որ խոսելիս մարդը կարող է և սուտ բան արտահայտել, այսինքն ընդամենը արտահայտությամբ, դեմքի արտահայտությամբ, առանց խոսքերի փորձել է արտահայտել մարդկային կյանքը։ 제가 어제 그 세레모니 파티에서 그 우크라이나 영화 그 야나라는 저 배우를 어제 이제 만났는데 저 야나 씨가 이렇게 언어가 어려운 그 어떤 캐릭터를 그 영화에서 했더라고요. 그러니까 거기서 굉장히 어떤 과연 이 영화는 어떤 영화일까라는 생각이 굉장히 궁금해서 이따 6시에 보기로 했습니다. 이 언어라는 거, 과연 영화가 언어가 없으면 굉장히 불가능한데 언어가 없을 때 갖는 어떤 그런 굉장히 놀라운 어떤 기적이 저는 있다고 생각합니다. Նշում է, որ երեք հանդիպել է դերասանուհուն ուկրաինական ֆիլմի, այո, նա այստեղ տեսավ, նրան է հանդիպել և նա դերասանուհի է, որը առանց խոսքերի է խաղում, այսքան խաղում համար է և դա նրան զարմացրեց, բայց նաև հասկացավ, որ առանց խոսքի մարդը շատ ավելի բան կարող է արտահայտել, քան խոսքերով։ Ձեր հարցազրույցներից մեկում ասել էիք, որ տևական ստեղծագործական ճգնաժամը հաղթահարելուց հետո որդեգրել եք մի գլխավոր սկզբունք, այլևս երբեք չհավատալ մարդկանց։ Ուզում եմ հարցնել, կան մարդիկ, որոնց այնուամենայնիվ հավատում եք, և ինչ փոխվեց ձեր կինոյում, երբ դադարեցիք հավատալ մարդկանց։ Շնորհակալ եմ։ 이렇게 영화를 제가 이제 지금 한 19년 동안 20편의 영화를 제가 만들었습니다. 20편의 영화
영화를 만들면서 제 마음도 많이 변했습니다. 어떨 때는 사람을 너무 믿었고, 어떨 때는 사람을 너무 싫어했고, 어떨 때는 아까 말한 것처럼 사람을 믿지 않았던 적도 있었습니다. 그러면서 저도 영화를 한 편 한 편 이렇게 만들어서 지금 이제 소편을 만들었는데 그동안 많은 변화를 저는 느꼈고, 지금은 또다시 사람을 믿게 됐습니다. 사람을 믿고 우리 희망을 갖게 됐습니다. Ir 19 տարվա ընթացքում, որ ունի արդեն 20 ֆիլմ, այդ ֆիլմերը սցենարները գրելիս փոփոխվում է մարդու մեջ ինչ-որ մի բան։ Եղել է ժամանակ, որ նա հավատացել է մարդկանց, եղել է, որ չի հավատացել, եւ եղել է, որ չի սիրել ուղղակի մարդ ասվածը։ Բայց այժմ իր մոտ այլ զգացում է, նա հավատում է մարդկանց եւ հույսով հավատում է, որ մարդը հույսով է ապրում։ Մարիա Տուխմաջան Գոլսանի։ Նախ ողջունում եմ Գյուրին եւ այսպեսի մի հարց ունեմ։ Ում է նա համարում իր ուսուցիչները, ավելի հին ժամանակներից կինոյի պատմությունից այսպես ասած, եւ հետեւում է արդյոք ժամանակակից կինոյին եւ ժամանակակից որ ռեժիսորներին եւ որ ֆիլմերը խորհուրդ է տալիս դիտել թե կինեմատոգրաֆիստներին եւ թե առհասարակ կինոսեր հասարակությանը։ Շնորհակալություն։ 저는 제가 영화를 만드는 데 있어서 제가 스승 또는 선생님은 없어요. 없고 뭐가 있냐면 제가 살아온 시간, 제가 살아온 인생, 제가 도와온 사람들, 이 모든 게 저한테는 영화를 만들 수 있게 해준 선생님, 그런 거라고 생각을 하고, 예, 그건. Ուսուցիչ ոչ ոքին չի համարում է ուսուցիչ այն, որ նա ապրել է իր փորձությունը եւ մարդկանց տեսնելով թե ինչպես են ապրել, այսինքն այդ մարդկանց, որի սովորական մարդկանց կյանքը դա է իր ուսուցիչը։ Միկրոֆոնը այստեղ։ 예, 그리고 제가 추천하고 싶은, 저는 이제 많은 영화를 저는 봅니다. 한국에서 제가 프로덕션을 가지고 있어서 그 헐리우드 영화도 보고, 한국의 그 메이저 영화도 보고, 또 유럽의 아미 영화도 보고, 모든 영화를 저는 많이 봅니다. 그러나 이제 추천하고 싶은 영화는 역시 저는 작은 나라의 영화들, 아직 그 영화라는 것이 어떤 그 시스템이 안 된 나라, 영화라는 것이 어떤 그 시장이 없는 나라의 영화를 저는 보라고 권하고 싶습니다. Եվ քանի որ ունի փոքրիկ production-ը Կորեայում, նա դիտում է բոլոր ֆիլմերը, եւ հոլիվուդյան, եւ կորեական, եւ եվրոպական, իսկ ինչպիսի ֆիլմ նայել, նա խորհուրդ է տալիս այն փոքր երկրների ֆիլմերը, որոնք դեռ հայտնի չեն, որոնք չունեն դեռ կինեմատոգրաֆիա, պետք է սկսել այդ փոքր երկրների ֆիլմերը դիտելուց։ 한국의 부산 페스티벌이라고 있어요. 부산 영화제라는 커다란 영화제가 있는데 거기에는 굉장히 많은 나라의 영화봅니다. 거기에는 굉장히 메이저 미국 영화도 오고 유럽의 그 유명한 감독들 영화도 오지만 저는 꼭 그 작은 나라에 알려지지 않은 영화들, 그 당시에 카자흐스탄, 우즈베키스탄, 그 당시에 굉장히 작은 나라의 영화들을 봤는데 정말 좋은 느낌을 많이 받았어요.
Եվ նշում է, որ Բուսանի կինոփառատոնին միշտ ամեն տարի ներկայացում են աշխարհահռչակ ֆիլմեր եւ արտասահման եւ եվրոպական եւ ամերիկյան ֆիլմեր, բայց նաեւ ներկայացում են շատ փոքր երկրների ֆիլմեր, ինչպիսին են Կազախստանը եւ Ուզբեկիստանը, եւ այդ ֆիլմերը դիտելով նա ավելի մեծ զգացմունք է ունեցել, զգացմունք է ապրել եւ խորհուրդ է տալիս այդ երկրների ֆիլմերը դիտել։ I'm sorry. 질문이 좀 없고. Okay. Next time. Պիետայից հետո, որով բացվելու այս ռետրոսպեկտիվը, դուք արդեն երկու ֆիլմ եք հասցրել կգայել, որոնցից վերջինը մայիսին էր պրեմիերա, բայց կարող ենթադրել, որ արդեն նոր ֆիլմի սցենար եք գրում, հաշվի առնելով, որ շատ ընդհատումներ չեք տալիս ֆիլմերի հարցում։ Եվ եթե այո, ապա ինչի մասին է նոր ֆիլմում։ 먼저 죄송합니다. 저는 그 마이크를 갖다 주시는 분인 줄 알고 아까 그 실수를 했습니다. Ներողություն խնդրում, որովհետև տեսել էր, որ միկրոֆոնը ուրիշի մոտ է, հետո հայտնվեց խառնվեց։ 그래서 피에타 영화 만들고 나서 두 개의 영화를 만드는데 하나가 메비우스를 만들었고 메비우스라는 영화는 그 페리스 투어 성기가 여행하는 그런 아주 쇼킹하면서도 되게 코믹한 그런 스토리입니다. 그리고 그 다음에 만든 게 원앤원이라고 한국의 정치에 대한 한국 사람들이 한국의 어떤 독재에 대한 그런 것을 만든 게 원앤원이라고 만들었고 그거는 이제 지금 한국에서 공개가 됐습니다. 그거는 개인적으로 한국 사회에 살면서 한국 사회의 어떤 그 사람들의 생각에 질문을 던지는 겁니다. 당신은 누구냐? 당신은 대한민국에서 어떤 생각으로 살고 있냐? 당신은 비겁하지 않느냐? 이런 질문을 하는 영화입니다. 이 두 개를. Նշվում է, որ պիետայից հետո նա կարանել է երկու ֆիլմ, որոնցից մեկը Մեբիուսն է, այն տղամարդու օրգանի մասին է, այդպիսի ֆիլմ է, իսկ երկրորդ ֆիլմը, որը ունեցել պրեմիերա մայիսին, կոչվում է One, այսինքն Մետոմիսի վրա, դա դա կորեական սոցիալական կյանքի մասին է, այսինքն ինչպիսի վրեժ կարող են կորեացիները լուծել, ինչ-որ մի դեպքի համար, պատճառով, այդպիսի ֆիլմ է դա։ 그리고 다음 영화는 지금 뭐 하나, 둘, 셋, 넷 정도 이렇게 스크립을 하고 있는데 아직 그 정하지 못했습니다. 아마 다음 영화를 제가 정했다면 예레반에 못 왔을 것입니다. Դեռ ընթացքի մեջ է գրում է երկու-երեք սցենարներ, ընթացքի մեջ են այն սցենարները և դեռ չվերջացրել, բայց որ վերջացնի սցենարը գրել, հետո որոշի ֆիլմ նկարահանել, անպայման կներկայացնի Հայաստանում։ Կենտրոն հաուս մշակութային երկիրը հին և շատ երիտասարդ իր ճարտարապետական գեղեցիկ նորաձև կոթողներով։ Ինձ զարմացրեց, երբ որ դուք 3 ժամ սուպերմարկետի տարածքում կարողացաք շատ քիչ ժամանակահատվածում ուսումնասիրել Երևանը և նմանացրեցիք ձեր ավանդույթները մեր ավանդույթներին, տվյալ պահին իմ մեջ հարց առաջացավ, հիշելով նորից փառատոնում Կոհեյ Օգուրի, էլի կորեական ռեժիսոր, բայց դուք իրար շատ նման եք, ազդեցությունը շատ է, ազդեցությունը շատ է։ Իմ ոսկով, ես տեսնում դա, ոչ ինքը շրջապատկով եմ հարցես, մեր մոտ ավանդույթները ոտնակող են լինում, անթում այն, որ
Եվ ինչ է կապում, դա չի սպառնում, այս կապանունների հնուր, մշակված, ծրագրավորված, ամենակ, մեր եւ իմ մոլորակի ընտանիքի 아마 저는 그 질문하신 선생님의 말을 충분히 이해하는데 정말 국가라는 것이 있고 국민이라는 우리의 어떤 배경은 다 국가가 있는 국민이잖아요. 국민의 입장에서는 항상 뭔가 국가에 대해서 생각이 다를 수 있다고 생각을 합니다. 그래서 아마 그런 얘기를 해주시는데 한국도 지금 비슷합니다. 한국도 다양한 어떤 그 아르메니아하고 똑같이 많은 상처를 가진 나라입니다. 많은 그 전쟁을 통해서 많이 사람들도 많이 죽은 역사를 가지고 있고 그래서 너무나 큰 상처를 가진 그 한국의 역사가 아르메니아하고 다르지 않기 때문에 지금 어떻게 제가 다 알아들을 수는 없지만 그 마음은 충분히 저는 이해를 하고 공감을 합니다. 그거는 지금 이 시대에 가장 큰 우리의 딜레마인 동시에 고민이라고 생각합니다. 그 고민을 같이 그 고민을 저는 영화로 많이 이렇게 만들겠습니다. Նախ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել Տիկին այդ ամենի համար, քանի որ ամբողջությամբ չկարողացա հասկանալ թե ինչ եք դուք ասում, բայց հասկացա, որ ասում եք մեր ժողովրդական մեր ավանդույթների մասին, պատմում եք այդ ամենի մասին եւ ասում եք, որ Կորեայի հետ համեմատական անցկացնելով նման են մեր երկրները, նման են իրար, քանի որ իրենք էլ նույնպես ժամանակին պատերազմների ընթացքում նաեւ շատ ցավեր են ապրել, շատ բաների միջով են անցել եւ կարողանում է հասկանալ ձեր ամբողջ եւ ժողովրդի հոգին եւ այդ ամենը նա կփոխանցի իր ֆիլմերում եւ շնորհակալություն է ձեզ հայտնում եւ ասում եմ այդ ցավը միասին եկեք կիսենք 제 영화가 그 텐티 필름 20편인데 제 영화 중에서 4편 정도가 어떤 정치에 대한 영화입니다. 그 첫 번째가 와일드 애니멀 두 번째가 고스트가드, 세 번째가 어드레스 언나운, 네 번째가 원앤원. 이것이 국가에 대한, 국가의 국민으로서 어떤 그 제가 가진 생각을 영화로 만든 것입니다. Եվ նշում եմ, որ իր ֆիլմերից 4-ը ֆիլմերը նշեց On and One, Address Unknown, Coast Guard, մեկը Wild Animal. Այդ 4 ֆիլմերը ազգային են, ազգային նրբություններ իր մեջ ունեն եւ փորձում են այդ ազգայինը ցույց տալ նաեւ ամբողջ աշխարհին։ Ընդհանուր վերջին հարցը։ Միկրոֆոն։ Լավ, ասեք։ Ես քանի որ ժամանակը կարճ է ողջունի խոսքերի վայրը չեմ ասում, մի այսպիսի հարց տամ։ Սովորաբար հերոսները ֆիլմերից հայտնվում են ինչ-որ տարածությունում եւ իրենց սոցիումի մեջ են։ Ես հիշում եմ դատարկ տունը ֆիլմում, երբ որ հերոսը հայտնվում է եւ իր կողքին ժամանակակից լվացքի մեքենա է դրված եւ ինքը շարունակում է ձեռքով լվացքը անել։ Եվ հարցազրույցներից մեկում, երբ որ բնութագրելու հնարավորություն է տվել հերոսներին, դուք ասացիք, որ այդ հերոսները զայրացած են, զարմացած են եւ այլն, բայց իրենք ոչ մի սոցիալական փոփոխություն չեն անում, իրենք մնում են իրենց այդ ընդհանուր աշխարհի մեջ եւ որևէ ոտնձգություն այդ տեսանկյունից չեն անում։ Ուզում եմ իմանալ այդ հերոսների բնավորությունը արդյոք կապ ունի իր անձնականի հետ, այդ հերոսների բնավորությունը հստակ է ընտրված։ Հենց այդ օրինակով խնդրում եմ թող բացատրի այդ լվացք անելու օրինակը։ 제가 이제 영화들이 뭐 여러 종류가 있는데 이제 MP 하우스 빈집에 대한 질문을 해주셨는데 빈집은 우리 마음에 관한 영화입니다. 우리의 마음 속, 이 마음 속에 대한 영화인데 빈집은 이렇게 잠긴 문을 누군가 열고 들어가는 이야기입니다. 우리는 모두가 이렇게
남이 들어올 수 없게 이렇게 마음을 이렇게 조금 닫아놓고 있는데 누군가 두드리면 이제 열어주는데 두드린 사람이 없기 때문에 이제 계속 갖고 있는 그런 시대에 지금 살고 있다고 생각합니다. 그래서 만든 영화가 빈집인데 빈집은 제가 이제 지금은 이제 두 가지 아날로그, 디지털 이렇게 아날로그와 디지털이 있는데 지금 디지털이 이제 되고 아날로그는 서울 이렇게 작아지고 있잖아요. 전 그거에 대한 그러니까 거기 세탁기 머신도 아날로그, 디지털 이 두 개로 나눌 때 저는 이것이 아날로그라고 생각합니다. 그러니까 아날로그에 대한 어떤 그런 마음이 저는 아직까지 있고 아날로그라는 건 디지털하고 디지털은 약간 차갑다면 아날로그는 약간 따뜻하다. 저는 그런 정서를 가지고 있습니다. 그러니까 콘크리트보다는 우드, 나무, 나무는 아날로그, 콘크리트는 디지털고 이런 식으로 저는 계속 우리가 조금 버려가는 것들이 아날로그고 지금 너무나 이렇게 편리하게 이렇게 디지털이라는 걸 찾아가는 것은 디지털인데 저는 여전히 아날로그에 대한 미련을 아마 그런 장면에 보여준 것 같아요. Նախքան առանձնացնում է որպես անալոգ և որպես մանրամասնություններ, դետայլներ իր ֆիլմում, օրինակ վերելով, որ անալոգները ծանր է, իսկ դետայլները դա այսինքն կոնկրետությունն է արդեն, բայց իր ֆիլմերում, ինչպես դուք նաև այդ Empty House ֆիլմում, նրա համար շատ ավելի կարևոր է այդ անալոգը, փոքր ցուցադրությունը եւ այդ ֆիլմը մարդկային հոգու մասին է, այն մարդկային հոգու ճիճը, որ կա, դա է ցույց տալիս, այսինքն նաև օրինակ է բերում, որ եթե մարդու առջև դուռը փակ է, նա կարող է դա բացել, սակայն երբ դուռը թակում են, դու բացում ես, բայց դու դեռ դողվում ես, դու դեռ փախենում ես, այդպիսի մարդկային կյանքի մասին է, նրանք ճիշտ ասած ոչ մի կապ չունի բնավորությունը մարդկային, նա ուղղակի ինչ տեսնում է, ամբողջ կյանքում ինչպես ապրում է իր կյանքը, ինչ տեսնում է, դա էլ փորձում է ցուցադրել իր ֆիլմերով. 제가 이제 질문하시는 분들이 이제 많이 더 있을 텐데 아마 그 질문을 다 답변을 제가 못할 것 같아요. 그래서 어쨌든 제 영화를 이렇게 기억해 주시고 도와주시고 기억해 주시고 또 이렇게 저희 어떤 인터뷰 이런 기자 컨퍼런스에 이렇게 와주셔서 너무 고맙고요. 그러나 영화는 꼭 설명이 필요한 게 아니라 마음과 마음, 하트앤하트의 어떤 커뮤니티라고 저는 생각을 합니다. 그래서 제가 많은 설명을 지금 다 못 드리지만 앞으로 제 영화를 보면서 또 서로가 그 어떤 커뮤니티가 가능할 거라고 생각합니다. 그리고 마지막으로 질문에 대한 답변은 못 드리지만 어제 개막식에서 부른 아리랑하고 다른 버전의 아리랑을 제가 짧게 불러드리고 마무리하겠습니다. Ներողություն խնդրում որ չի կարողանալ պատասխանել բոլորի հարցերին, սակայն շատ կուզեր եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ, որ դիտել եք իր ֆիլմերը եւ կդիտեք եւ նշում է նաեւ որ ֆիլմը դա բացատրության կարիք չունի իր ֆիլմը։ Ֆիլմը մարդկային հոգին է ցույց տալիս, այդ քո հոգին է, այլ ոչ թե բացատրություն։ Դու ինքդ տեսնես քո հոգով ինչ հասկանաս դա է ֆիլմի իմաստն է։ Եվ ուղղակի շնորհակալություն եմ ուզում բոլորիդ հայտնել եւ երեք նա մրցանակ ստանալից երկեց շատ կարճ կորական ազգային արիրան կերպը եւ այսօր էլ կերկի եւ այդպես իդի 이 노래는 제 영화 다큐멘터리 아리랑에 나온 노래입니다. 제 영화 아리랑 다큐멘터리를 보신 분들은 아마 이 노래를 들었을 것입니다. Իր դոկումենտալ ֆիլմը տեսել եք Արիրան, այդ Արիրանում հենց հնչող Արիրան երգը կերկի։ 정을 두고 몸만 가니 눈물이 나네 아리랑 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 고개 고개로 나를
էր ծագել ցանկությունը Կիմ Կի-դուկին Երևան բերելու։ 2003 թվականին Հարություն Խաչատրյանի վավերագրող ֆիլմը Կարլովի Վարի մրցույթի մեջ էր և խաղարկային մրցույթում Կիմ Կի-դուկի Խոսգար Արաբնյա Պարեկ ֆիլմն էր, իսկ Ֆիպրեսիի ժյուրին գլխավորում էր Սուսաննա Հարությունյանը։ Եվ այն ժամանակ Սուսաննա Հարությունյանը մրցանակը Ֆիպրեսիի տվեց Կիմ Կի-դուկին։ Այն ժամանակից մենք ուզում էինք, որ մենք էլ փառատոն ունենանք և մի օր այս գոյակապ մարդուն տեսնենք Երևանում և նրա ֆիլմերը կարողանանք ցուցադրել մեծ էկրանին մեր հանդիսատեսին։ Այդ օրը իրականացավ, ես շատ երջանիկ եմ։